Բարևներ եւ սիրելի բաժանորդներ, ձերդե Վարդան Սապարյանն է, ժողովուրդ են այսօր մենք խաղում ենք Free Fire, հիմա կասեք ինչի սենց կեսից մտար, ասեմ, որ չէի ուզում ձեզ ետեն սպասեսնեի, նրամար կեսից եմ ուտեմ մի անգամից, որ խաղը սկսվել արդեն, բայց դուք մինչև անցնենք, խաղալուն արդեն, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայք. Եչ իչ այտեք հավակենք 30, չէ, 40 լայք, իշնենք, այսենք, իշնենք ասպես, ասպես իշնենք, ուրջան, լենականց էլ դարանք, Ես ճուրտ։ Ես այսին թազա մարդն ու ժողովուրդ։ Այսօր եմ առը։ Եկեք, եկեք։ Ուստես կուպեք եմ տենում ադիկ վերցանք, մեզ պետք կա։ Ուղստի, ես բոլորն էլ եմ տենում Արսենալի, դզիտ, Արսենալ եմ ես պետք, ես աստի բանկը տենենք ստե, որտեղ Արսենալ կա մոտիկ տեղեր կա Արսենալ եկեք, եկ նենք դի շատ լալ ուտ կանենք, իսկ մի վրա է Արսենալը, Չենք կրոգը, հա, հետենք շտ Արսենալ լսենք, է ասմեմ Արսենալ լսենք շողտ ես չմ ասմ, գշվել ենք, եկենք, ու էտ Արսենալ է, անցանք, Հանցել հինք վերը։ Եհում։ Ահահահա։ Հուրդը լի գնյու այկս ինչ թմի վեշեր են պրոստը։ Հրը մերտանք ինչ վեշեր կան որ բացենք հան։ Հրը պրոստը դուք ստեղ նայք։ Հեզպես մի ռուպ է, ես Արսենալ ու բալանի ունեմ, վայ, ուրոգնած ես ես ինչ լուտ ենք անում, գնած, գնած, Ինչ ստեղ արև է կլարի այսի երծնել, այսի լարի հեկալել, մեզ կողնած, դրա նորմալ ասապրավորդ եկեք, Հուբեց եկիք մի աստեն է այս էլի ավեր մի կանպուշտի է ասնում ավեր եկ իյա Հայիկ ու կրագոզով նակազատ ենք անում այյա եկիք տենանք որդեն զոման գալիսա ավես կոմերի լուկ չենք անի եկիք հլենք վերև ընկիչ Եկ տենում ես ինչ ալով պատրոններ ունում, բայց շպետք կգանները շպրխան գետը։ Ես ինձ։ Ես ինձ։ Ես ինձ։ Ես ինձ։
Ժողովուրդ չկուր, եկեք, ժողովուրդ կնեք մատես են լույսում ինչ կվարդվեսնեմ, ընտամունը երկու կրակոց ու վերնում այդ մարդը դրաբավի գովես, ով եմ ու վեր գախից միատ, իյա, բարի ուր ընգեր, Ահա, ստեն չկում ես տում հեջ, ես ինչ է, իյա, հովրես լայքի ամուրաղ պետ չեն, Մամոտետ, այս ժողորդստը մենք ելնենք միատ եբերև, ստե կարստև կարանք ելնենք, բես մեկի չելնենք թմոտ տժոր կլնչը, որդ ենչ կարանք ելնենք, այս հեսը, Հողորդ ասում մոտսը սնայպր կարել էլ վերև միտեղ արմարդեղ դիրկավորվել, տենակ խապենք, եթե իհարգես տացվում էր մոտը, լեգիք դենց էլ փորձենք, եկեք, դուք լայքերը դրեք ու բաժանորդ ագրվեք ժողորդ ճան, Դեկի կսեմ սելենք ուստե վերև, այդ դենց կեզի, մանքուր դես մարդ մորդել չկար, որա, շորդ, հիսը, այրա, Եկեք ստել արյա, պետիս ընձր տրաբույվ ու պատրոն էլ ուներ այա, եկը չեր, այս ինչ ամանում ժողոր սոսկի, եկեք, այսի, այկու, ախ արյա, չէ հասրի պատն եմ ժողովորդ, բայ, այը մարա, Հավ տեր ժողորդ չեն էսր համար եսկենը, մեկիչ տխուր եմ, որով դեվ պարդվեցի, դուք ապայց համպայմ են լայք դրեք, բաժենուրդը գրվեք ալիքին, բոլորիտ հաջողություն։